Kurzarbeit zu sein. Wir haben uns an anderen Arbeiten zu sein. Wir haben uns an anderen Arbeiten zu sein. Wir Ich weiß, wie ich hier als Bauer assoziiert habe, die Zeit. Wir sagen, dass wir Gortzorutschung, das da aber schattet ein Spatgerätzen auf der Insche Gortzorutschung. Wenn es bei ihm Gortzorutschung kann, um ein Gortzig der Ruf, Gortzorutschung. Hajort bei ihm. Մյուս գործիքները կավելանան, նույնը կանեն։ Հետևաբար մեզ ամենակարևոր հաղթաթուղթը լինելու է համբերությունը։ Համբերությունը և նպատակի սահմանումը և նրան հասնելը։ Այս պահին որպեսզի ավելորդ ճանկեր չթափենք, մենք շատ հանգիստ, ինչպես ասենք, մեր շարժումը բնական շարժումը, բնական, արհեստական չէ։ Ժամը 6:30-ից մենք հանդիպում ենք նշանակել այստեղ։ Ժամը 6:30-ից զրույց կունենանք, կխոսենք և առաջիկայի բոլոր հնարավոր, այսինքն տեղեկության իմաստով հնարավոր բոլոր քայլերի մասին կհայտնենք։ Այսօր շատ ընդդիր օր է եղել։ Իսկապես, այսքան երիտասարդության տեսնելով, առավոտվա այս ժամին մինչև հիմա ժամը քանիսն է։ 2:30, անպատկերացնելի բանը այս արևին և այլն, աշխատանքի ժամի, դասի ժամի, շնորհակալ եմ, որ ուսանողները արձագանքեցի և բարձրացին արեցին։ Ես վստահ եմ, որ երկու շաբթի օրվանից էլ ավելի մեծ թափուղ լինելու է։ Մենք հանգիստ վիճակով ենք շարժվելու։ Չենք ձանձրանա, չենք օգնելու, չենք տրտնջալու, իրար քաջալերելու ենք, իրար վստահելու ենք, իրար օգնելու ենք, քայլ առ քայլ դեպի նպատակն ենք ընթանալու։ Այսօր ինչ է տեղի ունեցել։ Ես ասում եմ, չէ՞, որ սա ինքնամաքրման շարժում է։ Այսօր ինչ է տեղի ունեցել։ Ուրեմն նախ իմ շատ սիրելի ուսանողությունը ինքնարտահայտվելը մեծ թվերով և դեռ ավելին են անելու։ Մենք ձեզ հետ ուսանողներ ջան, կարևոր գործ ունենք անելու, որի մասին երեկոյանք խոսենք, շատ կարևոր գործ ունենք անելու։ Երկրորդը ուղակի ինքնարտահայտվել են, կամ ինքնարտահայտվել չասեմ, բացահայտվել են, թեպետ բացահայտեին, շատ բարձրակարգ դասախոսներ, պրոֆեսորներ, որոնք գրասեղանի ետևում այլ բան են սովորեցնում, ավելի ճիշտ մի բան են սովորեցնում, կյանքում իրենց վարկագծով այլ բան են ասում, օրինակ Բրյուսովի ռեկտորը, իմ ճանաչած Դավիթ Գյուրջինյանը։ Դուրը փակելը այդ արդեն բավարար է։ Դուրը փակելը ինստիտուտի, որպես է աշակերտները ինքնական իրենց, այսպես ասաց, կամքը չհայտնեն, բռնացել է ազատ կամքի վրա։ Եթե մի գուցե կարել է նաև իրավական գործընթաց սկսել, որ բռնացել է մարդը, դուրը փակել է տվել, որպես ուսանողները դուրս չգան։ Բայց ինչ ես սովորեցրել դու, Դավիթ Գյուրջինյան, սովորեցրել ես
հայոց լեզուն, հայոց պատմություն, հայրենիք սիրել, ես այդպես եմ ճանաչել քեզ։ Եվ չեմ կարծում, որ այս մի քանի գայթակղիչ այսպես պաշտոն ունենալու հանգամանքը ձեզ թողելը։ Չեմ ուզում որևէ ձևով դժվարություն, այսպես ասած, ստեղծել ձեր հանդեպ, բայց ձեր արածը ճիշտ չի ուղղակի, դուք էլ գիտեք, որ ճիշտ չի։ Եվ մյուս բոլորին եմ ասում, պետք չի, որ շենքերը փակեն, նորը սկսեք ընդվզել սիրելի ժողովուրդ, սիրելի հաստատությունների անդամներ, գրողների միություն, նկարիչների միություն, թատրոններ, ինստիտուտներ, կոնսերվատորիա, Բրյուսել, սա, նա, բոլորը։ Բրավո! Ուրեմն բացի մեզանից, բացի Երևանից, որ այսպես անուշ-անուշ քայլում ենք և այդպես լավը, ուրեմն Հայաստանում մեր երկրում տարբեր վայրերում մեր ժողովուրդը որոշակիորեն անունազանության գործողություններ է կատարել։ Ես ինձ հուշել էին, ասել էր դրա մասին, երբ ասում էին անունազանություն հայտնեք, ասում էին կոնկրետ պետք է ասես փողոց փակեք։ Ուրեմն փողոց էին փակել կամ մայրուղին են փակել, և վերջին տեղեկությունները մինչև հիմա փակը Մեղրի Երևան ավտոմայրուղին և նաև տարբեր մայրերում և այսպես շարունակ է լինելու։ Հիմա ձեզ խնդրում եմ, ժողովուրդը, նախ ուզում եմ երեք երբ ներկայացնում էի մեր մասնակից գործիչներին, ուրեմն այնքան միաձուլված են, որ երևի չանդրադարձան, ուզում եմ մեծ գնահատանքով անդրադառնալ ու շնորհակալություն հայտնել բոլորիս անունով մեր շատ սիրելի պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանին, ով այս գեղեցիկ երգի մեզ առաջնորդող երգի և հեղինակն է, և երգումն է։ Մեծ շնորհակալություն Ռուբեն։ Ուրեմն վեցանցկեց, հիմա հանգիստը տեղեք, ինձ ասում են ասար թոգենան, փողոց փակեն, և այլ պետ չկա, ես պահի պետ չկա, իսկապես, հիմա հանգիստանալ ու ժամով, մարդ պետք է հանգիստանալ, չհանգիստացալ, սխալ բաներ անելա։ Ես էլ որպեսի չասեմ գնած Ռոբերտ Քոչարյանին հանդիպելու, ասեմ, որ գնալու եմ վիրակապերս թողեմ ուղակի։ Ուրան, այն մեկենայի մեջ, այդեղ կանգնացան, այդ վագոնի մեջ, գնամ վիրակապերը փոխեմ ու կիչ, տեղեք ացնում եմ, ուրիշ բան էլ ասում, լավ, քանի խոսում ենք ասում, այսօր երկու լուրը եղել, մեկը, որ թրյական վարույթ են իրականացրել, կամ իրականացնում, կամ ինչ են անչգիրեմ, իմ նկատմամբ, հարուցեն, հարություն, որից ես տեղյակ չեմ, բայց լուրը հայտները հայկական ժամանակ կոչված թերտը։ Համե։ Հրապարակը։ Հետո է հրապարակը։ Չէ, չէ, հարակատը։ Մեկուսացնելու, լավ, մեկուսացնելու մասին, ինչ-որ բանը։ Ուրեմն մեր պետության մեջ ինստիտուտը ինքը չի հայտնում, չի գործում, թերթերն են հայտնում, օրինակ հայկական ժամանակը։ Եղած նյութը, որտեղ որ կա քնչական կոմիտե, ուրը չգիտեմ, այդ նյութը տվյալ անձին չեն հայտնում, բայց թերթը գիտի արդեն, սա նշանակում, որ այդ ինստիտուտը չի գործում, կամ հրահանգավորված է գործում, նշանակում է ինստիտուտը ժողովրդի չի ծառայելու։
պետությանը չի ծառայում, մարդկանց է ծառայում, քմահաճույքների է ծառայում։ Երկրորդ լուրը, մեր նախկին արտգործնախարար Վարդան Օսմանյանը հայտարարել է, որ ձևակերպումը չեմ կարող ասել ինչպես է, բայց այս պահին վարչապետի թեկնածու կարող է լինել երրորդ դեմքով եմ ասում Բագրատ Սրբազանը։ Ուրեմն սպասեք, 5 րոպե չանցած, որտեղ է հայկական ժամանակը, հայկական ժամանակը, լավ, լավ, հայկական ժամանակը 5 րոպե, 5 րոպե չանցած, ասում է, որ Բագրատ և այլն արքեպիսկոպոսը կամ Սրբազանը չի կարող լինել վարչապետ, որտեղ նա քաղաքացի է, է լավ, հա, ես քաղաքացի եմ, Կանադայում ծառայության տարիներին այդ անձնագիրը տրվել է, բայց ես ցանկությունը չունեմ, ոչ էլ ձգտում, ոչ էլ որևէ կերպով մղում, դուք ինչ եք խախտվել իրեր, այ մարդիկ, ինչու եք խախտվել իրեր, ոչ ցանկություն, ոչ ձգտում, և ասել են, իմ ոգևոր ծառայությունը Տավուշում մի 3 աստիճան ավելի բարձր, քան ընդեղ նստող աթոռը։ Այո։ Ուրեմն այս մարդիկ կյանքը չափում են իրենց աթոռներով։ Միամիտ պատահական ընկել են այդ աթոռի վրա, և կարծում են ես տղից են բերել, ես տուն են տանելու են։ Ուրեմն, հետևաբար ասում եմ, սկզբունքով ինձ համար սկզբունքներ կան, սկզբունքով են, ես ոչ ցանկություն, ոչ ձգտում ունեմ, մի վախեցեք, մարդու որդին են։ Բայց, ինչպես այսօր ասել են, մոլորեցնող պոպուլիզմի ձևով, կառավարության ղեկավարը ասում էր, որ մեր սահմանադրությունը պետք է փոխվի, որովհետև ժողովրդի գրածը չի դրա։ Թե ժողովուրդը ոնց պետք է սահմանադրություն գրի, ոչ ոք չգիտի։ Հիմա բա որ ժողովուրդը որոշեց այդ սահմանադրական կետը փոխել, դու ինչ ես ասելու։ Չէ՞։ Հետևաբար մի անանգ ստացեք, ժողովուրդը կորոշի ձեր ասելու պես, ինչպես ժողովուրդը որոշի, Աստծու կանքը լինի, Հայոց Հայրապետն էլ օրհնի, ես ով է, որ ասեմ չէ։ Այդպես որ անգստացեք։